Մեզ համար բացարձակ առաջնահերթություն է բանակային բարեփոխումները և արտաքին քաղաքականության վերարժևորումը, այն անցած 30 ամյա ճանապարհի վերարժևորումը և վերագնահատումը։ Մեզ պետք է նոր որակ և նոր բովանդակությամբ արտաքին քաղաքականություն։ Այս անցած 30 տարին մեզ ցույց տվեց, որ մենք այդպես էլ չսովորեցինք մի պարզ ճշմարտություն, չսերտեցինք մի պարզ դաս, որ արտաքին քաղաքականությունը առնվազն ոչ պակաս կարևոր է, քան զինված ուժերը, առնվազն ոչ պակաս, որովհետև հենց արտաքին քաղաքականության խնդիրն է, որ գործը չհասնի զինվորին։ 4.5 տարի է մնում մինչև ռուսական խաղապահների մնալու այդ ժամկետը կավարտվի։ Մեր խնդիրն է, որ այս ընթացքում մենք ավարտին հասցնենք այս խնդիրները, նաև աչքի առաջ ունենալով այնպիսի հնարավորություն, որ Ռուսաստանի ներսում հնարավոր ֆորս մաժորների պարագայում դա կարող է տեղի ունենալ մեր կամքից անկախ շատ ավելի շուտ։ Եկեք չմոռանանք, որ Ռուսաստանն այն երկիրն է, որը երկու անգամ հայկական քաղաքական դասի համար անսպասելիորեն տարածաշրջանը լքել է հաշված ժամերի ընթացքում, հենց ներքին ֆորս մաժորների բերումով, 1918-ին և 91-ին, մեզ դեմ արդեմ թողնելով ուղղակի էգզիստենցիալ մակարդակի սպառնալիքների հետ։ Հետևապես մենք իրավունք չունենք 100 տարվա մեջ երրորդ անգամ նույն փոցքին կանգնելու։ Այո, կրկնեմ, բանակի բարեփոխումներ, ընդ որում և կառուցվածքային բարեփոխումներ, և սպառազինում 5-րդ սերնդի սպառազինությամբ, ընդ որում համաշխարհային փորձից լավագույն օրինակների և սպառազինության լավագույն նմուշների հիման վրա։ Իհարկե, մենք պետք է այս իմաստով նաև դիվերսիֆիկացնենք մեր ռազմատեխնիկական համագործակցությունը մեր բարեկամ երկրների հետ։ Եվ չմոռանանք, որ աշխարհը ունի 4 կողմ և ոչ միայն հյուսիս։ Անշուշտ այնինչ իրավիճակ կա Հայաստանում այսօր, միանշանակորեն պետք է գնահատել որպես մի քանի ճգնաժամերի համալիր, և այդ իմաստով, այո, և տնտեսական, և բարոյահոգեբանական, և հումանիտար, և այս ամենը, այո, այդ հայտնի իրադարձությունների բերումով է տեղի ունեցել կորոնավիրուսի համավարակի և անցած 44 օրյա պատերազմի բերումով։ Հիմքում երկու բան է, նախ տնտեսական բարեփոխումների շարունակականություն, և երկրորդը, իհարկե, արժանապատիվ սոցիալական ապահովության համակարգի ներդրում և պետական հոգացության ապահովում անմիջականորեն տուժած սեգմենտների նկատմամբ։ Ի վերջո, չմոռանանք, որ նրանք հերոսների հարազատները, որոնք զոհաբերել են ամենաթանկը, մարդկային կյանքը, և այո, մենք թե բարոյապես, թե տնտեսապես, բոլոր առումներով, այո, պետք է արժանին մատուցենք այդ մարդկանց, և սա պետական առաջնահերթություն պետք է լինի, և դա առաջնահերթություն է ոչ թե միանավակ, այլ առաջիկա տարիների համար։ Չկա Սյունիքի բնակավայրերի խնդիր կամ Գեղարքունիքի բնակավայրերի խնդիր, կամ Հայաստանի բնակավայրերի խնդիր, սահմանային բնակավայրերի։ Սյունիք ասելով մենք զուտ միայն նրանց տեղակայման մասին պետք է խոսենք, սա Հայաստանի համապետական խնդիր է, և դրանց անվտանգությունը, այո, պայմանավորված է նախևառաջ այն քաղաքականությամբ, որը կվարի պաշտոնական Երևանը։ Իհարկե, այս ամենը պայմանավորում է և անվտանգության արտաքին տնտեսական քաղաքականության դիվերսիֆիկացմամբ։ Հայաստանը պետք է դուրս գա այս միակողմանի կախվածության ռեժիմից, որը հանգեցնում է պարբերաբար ինչ-որ չարիքների, տվյալ դեպքում կարող են տուժել նաև Սյունիքի սահմանամերձ բնակավայրերը։ Մենք շատ ու շատ վերանայման աշխատանք, մեծածավալ վերանայման աշխատանք ունենք անելու,
Եվ այս լուծումը տեսնում ենք հենց այդ աշխատանքի հունի մեջ։ Մեր համար բացարձակ առաջնահերթություն են եւ բանակային ռեֆորմը եւ արտաքին քաղաքականության վերանայումը։ Ի վերջո 5-րդ սերնդի սպառազինությունը եւ տեխնիկական միջոցները, այո, թույլ են տալու ամբողջ սահմանը վերահսկողության տակ պահելու և օպերատիվ արձագանքման եղանակով ցանկացած անօրինական ոտնձգություն ուղղակի դիմավորելու առստարժանավին։